Ողջույն հարգելի հեռուստատեսողներ, ATV 12-ի եթերում դարձյալ բաց քննարկումներ հաղորդաշարն է։ Իսկ այսօրվա մեր հյուրը Վաղարշակ Շախպեկյանն է, ով ներկայացնում է հասարակական սեկտորը։ Շնորհակալություն, պարոն Շախպեկյան, որ հյուրընկալել եք մեզ։ Առաջին հարցս հետևյալն էր. ինչպիսին էր 2021 թվականը ձեր ոլորտի համար։ Շնորհակալություն հրավերու համար։ Բոլորին ցանկանում եմ ամենալավն ու բարին։ Եվ նույնիսկ ինչքան որ գիտեմ, ինչքան որ մենք սկզբից սկսել ենք, ATV 12-ը նույնպես հասարակական կազմակերպություն է, երկար տարիներ իր հետ աշխատել ենք։ Դա ինչպիսին է մեզի համար 2021 թիվը։ Ասեմ, որ շատ բարդ թիվ է եղել, հենց կապված այս պանդեմիայի հետ կապված, շատ բարդություններ, որ ամեն ինչ չէր կարող անել, բայց մենք կարողացանք որոշ քայլեր կատարել և կարողացանք հաղթել մի մրցանակ իհարկե միասին բազմազգային Վրաստանի հետ, օրինակ ես ներկայացուցիչ եմ և նախագահ եմ հասարակական կազմակերպության, որն կոչվում է ապակայի կորպուս, ասոցիացիա քաղաքացիական զարգացման հետ կապված, մենք կապված պրոբլեմների հետ, որ շատ մարդիկ չեն կարողանալ մասնակցել ծրագրերին և բարդություններ ունեն նախագիծները կազմել և ուղարկել տարբեր ֆոնդերի, մենք կազմակերպեցինք և միասին բազմազգային հետ, Վրաստանի հետ ներկայացինք այս ծրագիրը Եվրոխորհրդին և շահեցինք այդ պրոյեկտը 3 տարվա ծրագիրը, որն կոչվում է ՍԵՌԵԿ։ Այս տարվա մեջ կարողացանք այս անել։ Հիմնականը ինչն է կարևոր, որ այս միտքը առաջացել է մեր կազմակերպությունի կողմից, որովհետև մեր կազմակերպությունը կոնկրետ զբաղվում է երկրորդ սերունդի մարտիրալությունների հետ կապված, որ նոր անմիջապես զբաղվում է աշխատատեղեր ստեղծելու համար, կեշտության հետ կապված ծրագիրներ և այսքան տարիների ընթացքում մենք հաջողացրեցինք այս միտքը առաջ տանել, էլի։ Նույն այսքանը, որ մենք կարողացանք, հիմա արդեն ապրիլ ամսից այդ գործում է, ուրեմն ծրագիրը, և մարդիկ բավականին գալիս են, և մենք իրենց օգնում ենք, որ տարբեր ծրագիրները մասնակցեն, ժամանակին ինֆորմացնում ենք, ինչպես որ ես նախագծին ասացի, որ ինչով մենք կարող ենք օգնել ժողովրդին, առաջերտին շուտ ժամանակին ծանոթացնել իրենց ծրագիրների հետ, որոնք որ կան ամբողջ Վրաստանում, թե կապված միջազգային կազմակերպությունների, թե պետական ծրագրերի հետ, թե նույնպես նույն հասարակական կազմակերպությունները, որոնք որ ունեն ծրագրեր, որ կարողանա ժողովուրդը մասնակցել այդ ծրագրերին։ Այ հետաքրքրում է, թե համեմատած անցյալ տարիներին 2021 թվականին արդյոք շատացել են հետաքրքրվողները և կարող եք կոնկրետացնել, թե հատկապես որ թեմաների շուրջ են հետաքրքրվում մեր քաղաքացիները։ Բոլորը դե գիտեք, որ շատ մեծ քայլեր է կատարվել և պետական կազմակերպությունների կողմից, շատ անգամ ստացվում է, որ լեզվի իմացության համար շատ անգամ պրոբլեմներ առաջանում, չեն կարողանալ մարդիկ ճիշտ ներկայացնել իրանց, ասենքն ծրագրերը, դա համար եթե վերցնենք անցած տարիների հետ կապված, եղել է այնպես, որ շատ մարդիկ չեն կարողացել մասնակցել և նույնիսկ տեղյակ չեն եղել, որ ինչպիսի ծրագրեր կա, ուրեմն կարողանում մասնակցել։ Եթե վերցնենք համեմատենք անցած տարիների հետ կապված, շատ անգամ մարդիկ հիասթափված են, ասում են, որ մենք ծրագրեր ներկայացրել ենք և չենք կարողացել մասնակցել կամ չենք շահել։ Ու մոտավորապես ես մի քիչ բացատրեմ, որ ցանկացած դոնոր ունի 4 էտապային մերձութաձևի, որ ինքը 4 էտապ անպայման որ ներկայացնում է, ինքը անցնելու է։ Եվ այդ 4 էտապի ընթացքում մարդիկ չգիտեն ինչպես կարող են անցնել և ծրագիրը սխալ են մշակում, որովհետև կազմակերպություն կա, ինքը օրինակ շինարարության չի ֆինանսավորել, ինքն էլ ուզում է շինարարության հետ կապված գործողություններ կատարել ուրեմն պրոյեկտի ընթացքում, դրա համար լավ ուսումնասիրելը և լավ ճիշտ բացատրելը, որպես ամեն դոնոր և ամեն ֆինանսավորող ունի իրան կրիտերիաները և իրան պահանջները ունի, և դրա համար պետք է, որ իրանք ճիշտ որոշվին և ճիշտ ուղղությունը ստանան, այդ ռեկոմենդացիան և կոնսուլտացիան մենք ժամանակին կտանք։ Դրա համար անցած տարիների ժամանակ երևի եղել է, որ մարդիկ չեն նույնիսկ տեղյակ էլ չեն եղել, որ մասնակցին այդ ծրագրերին։ Եվ եթե համեմատենք, այս տարվա և մյուս տարիներում կունենան այդ հնարավորությունը, քանի որ այս նոր ծրագիրը կա, 3 տարվա է, և մյուս 2 տարիները արդեն մենք արդեն պատրաստ են, ինֆորմացիան արդեն ստացել են ժողովուրդը, գիտեն դրա մասին,
Եվ կարող են այցելել մեր օֆիսը եւ այնտեղ ստանալ բավականին լավ բավարարող պատասխաններ ամեն դրանց հետ կապված։ Ոլորտները ուրեմն այսպես են։ Կա կոնկրետ բիզնես հետ կապված, ոչ գյուղ տնտեսական ավելի շատ է, որովհետեւ շատ անգամ որ գյուղը լավ զարգանա, նույնպես գյուղում պետք է ոչ գյուղ տնտեսական բիզնեսի հետ կապված ոլորտը։ Դրա հետ կապված շատ են ուզում, նույնիսկ գյուղ տնտեսականները, քանի որ գյուղ տնտեսական ոլորտի հետ կապված հատուկ ֆիլիալը կա գյուղ տնտեսական մինիստրության, բնորոշ մերիայում է գտնվում, ինքը այդ դրանով զբաղվում է, դա մը ավելի շատ է, նույնիսկ այդ ծրագիրը իրանց մոտն է գա, ուղղակի լավ տեղեկացված չեն, նույնպես ժամանակին չեն կարող մասնակցել, պետք է որ ավելի ժողովուրդը շատ այցելեն այդ ուրեմն հիմնարկները, որպեսզի կարողանան ճիշտ ժամանակին մասնակցել, որովհետև այնտեղ ժամկետներ են դրած դրա հետ կապված, որ ժամանակին իրանք ներկայացնեն իրանց բիզնես գաղափարը կամ բիզնես ծրագիրը։ Ոլորտները երբ նույնպես գյուղ տնտեսական կա, ինչ վերաբերում է հասարակական կազմակերպություններին համար, հասարակական կազմակերպությունը ոլորտը ուրիշ ձև, այնտեղ շահույթի հետ կապված չէ, այնտեղ կապված է ուղղակի ծրագիրները, որպեսզի հասարակական գործողություններ կատարեն, եւ լավ կլինի որ մեր հասարակական կազմակերպությունները համատեղ աշխատելով պետական կազմակերպությունների հետ եւ նույնպես բիզնեսի հետ կարողանան ճիշտ պրոյեկտներ ընդհանուր ներկայացնել, որպեսզի եկամուտը բարձրացնեն ընդհանուր մեր շրջանի, որովհետեւ ընդհանուր եկամուտից է կախված թե մարդու սոցիալական իրավիճակը ամբողջ մեր շրջանի հետ կապված։ Այսինքն պետք է միացնել բոլոր սեկտորները իր հետ, որ իրանք իր հետ աշխատեն։ Հիմնականը մեր միտքն էլ դա է, որ ասենք թե բիզնեսը, հասարակական կազմակերպությունները եւ ուրեմն պետական հիմնարկները իր հետ աշխատեն, որ ինչ որ մեծ եկամուտի հասնեն։ Քանի որ պետական հիմնարկները հատուկ ուրեմն իրավունքներ ունեն, որ նոր ասենք թե մունիցիպալ ճանապարհները բան, եթե վերցնենք ճանապարհները, ես 8-10 տարվա մեջ մեծ արդյունք են հասել, եթե համեմատենք 2003 թվականի ժամանակ, այն ժամանակները չկար։ Այդ ժամանակ մենք երազում էինք, որ գոնե 8 կիլոմետր քաղաքի մեջ ճանապարհ լիներ, որ քաղաքը քաղաքի նման վեր։ Դա համար ով որ ասում է նորություններ չկա, փոփոխություններ չկա, շատ փոփոխություններ կա, պետք է համեմատել, գնահատել եւ աշխատել միասին։ Ընդհանուր հասարակական կազմակերպությունների համար ուզում եմ ասել, առաջ իրանց ասում էին ոչ կառավարական եւ շատ անգամ գիտեին դա կառավարության դեմ է, դահագարակ, ուրեմն այս ժամանակակից դեպքում արդեն իրանք ասում են հասարակական կազմակերպություն, ոչ կոմերցիալ կազմակերպություն, որոնք որ հիմնականը աշխատելու են միացնել եւ ուժեղացնել ժողովուրդը եւ պետական հիմնարկները իր հետ աշխատանք ավելի խետացնել եւ ավելի մոտիկացնել, որ մարդիկ կարողանան ավելի ճիշտ ներկայացնել իրանց պահանջները, պատրաստվեն ամեն ինչում ճիշտ ներկայացնեն, օրինակ գյուղերում եթե ջրի խնդիր կա, կարող է ստեղծվել ինիցիատիվ խմբեր գյուղում, որպեսզի կարողանան ճիշտ խնդիրը ներկայացնել եւ ժամանակին որ պետական հիմնարկներն ճիշտ լուծվի այդ հարցը։ Եվ տարբեր հարցեր կա, որ գյուղին պետք է վերցնենք եւ համայնքին է պետք քաղաքի, իրանք կարողան ճիշտ ներկայացնել այդ ժամանակին ճիշտ լուծվի, որ եւ լավ կլինի որ այդ ինիցիատիվ խմբերը որ հավաքվեն ունեն մասնագիտական գյուղերի մեջ, որ ճիշտ ու ընդհանուր մտածեն, ընդհանուր ժողովրդի զարգացման մասին մտածեն։ Նաև հետաքրքրում է հետևյալ հարցը. 2021 թվականին ինչ չհասցրեցիք անել, որը կկատարեք 2022 թվականին։ Ինչ ենք հասցե, առաջինը ինչ ենք հասցե, ասենք, ինչ ենք հասցե, որ առաջինը տեղեկացրել են ժողովրդին, որ ինչ ծրագիրներ կա, էլի շարունակելու ենք, չենք հասցե, որ ընթացքում են դոնորները եւ ֆոնդերը աշխատում եւ հենց եղան, մենք էլի հասնելու ենք շուտ տանք, ներկայացնենք, որ ներկայացնես, իրանք շատ քիչ ժամանակ են տալիս, 15 օրը դա քիչ է, որ մարդը կարողանա ինչ որ իմանա եւ գործի մեջ մտնի։ Դա համար այդ կարողի չհասցնենք էլ ընթացքում, դա համար մենք ուզում ենք, որ շատ ուժեղ ռեակցիա ունենանք, ուժեղ ճիշտ պատասխանատու լինենք, այդ որ շուտ հասցնենք տեղ, որ հետո մարդկանց օգնենք։ Ներկայացած երկու ծրագիր կա, որ պետք է օգնել, դա արդեն ինքը ընթացքում է, հունվարի վերջ մինչև վերջի ժամկետն է, արդեն մենք հավաքել ենք ուրեմն իրանց զայակաները,
Եվ պատրաստի մեջ է, վեց զայակա կարտեն կաթի վերավերջակման և կաթը որակով ստանալու համար։ Բացի դրանից ուզում ենք, որ մենք անմիջապես հանդիպում կազմակերպել բոլոր հասարակական կազմակերպություններին և պետական կազմակերպություններ միասին։ Ես այդ միտքը ինչու եմ առաջանում, որովհետև և բիզնես ոլորտը իրարետ հավաքենք, որ այդ որ նախորդացի կապ հաստատենք միասին, որպեսզի այդ ինչ-որ նոր բաներ մտցնենք, որ եկամուտը ինչպես կարելի է բարձրացնել, ինչ կարելի է, օրինակ, դա մի հոգու, մի ոլորտի գործը չէ, օրինակ, տուրիզմը զարգացնելը, դա անպայման պետք է այդ իրեք ուղղությունը իրար հետ միանա, այսինքն պետականը, հասարակական կազմակերպությունը և բիզնեսը, դա եթե իրար հետ աշխատավ, մենք կարողանանք մեր մոտը բերել արդեն տուրիստներին, որ միայն չգան, օրինակ, Վարզիա և մեր մոտը որպես տրանզիտային դառնա ու գնան Հայաստան։ Նույնիսկ Հայաստանից գալու միանգամից մեր մոտը այդտեղ շուկան են մտնում, որոշ բան են գնում ու գնում են միանգամից Վարզիա ու այնտեղից արդեն Վրաստանում մյուս տեսաժան վայրերը տեսնելու համար։ Դրա համար պետք է, որ մենք միացնենք մեր այդ բոլոր ոլորտները և կարողանանք այդ ուղղությամբ աշխատել, որ ինչ կարող անել պետական սեկտորը, ինչ կարող անել հասարակական սեկտորը, և բիզնեսը ինչ կարող անել, դիզայնը փոխել և մյուսը, որ ընդհանուր Վրաստանի տուրիզմի մեջ մտնել։ Եվ նույնիսկ մենք հնարություն ունենք կանչելու կենտրոնական, օրինակ վերցնենք GNTA-ը, Georgian National Tourism Agency-ն կանչենք, որ ինքը կարողանա այդ ուղղությունը մտցնել մեր ընդհանուր տուրիստական կոմպանիաների հետ կապված, այդ ուղղությունը ու բիզնեսին նույնպես ներդրում կատարենք մեջը։ Իսկ այժմ, պարոն Շախպեկյան, մենք սիրով կլսենք ձեր տոնական ուղերձը մեր հեռուստատեսին։ Առաջին շնորհավորում եմ գալող նոր 2022 թիվը, առաջին ցանկանում եմ առողջություն, ամենակարևորը, որ առողջ դուրսել ենք ամենից դժվար պահերից, անցած լինի ամեն ինչը, որ ինչպես որ ասում են, հիմա որ ենք ավելի ուրախ, ավելի երջանիկ լինեն բոլորի օջախների մեջ, շատ երեխաներ ծնվեն, շատ թոռիներ ունենան, ես օրինակ ունեմ 4 թոռնիկ, դուք ավելի շատ ենան, ուզում եմ, որ ավելի մենք սերով լինենք մեկիս հանդեպ, և ցանկանում եմ ամենակարևորը սեր, համախմբություն, հավատքը ուժեղացնենք մենք, հավատքով լինենք բոլորս մեկիս առաջին հավատանք, և ամենակարևորը ինչ որ գործ եք անում, սերով արեք, ոչ թե պրոստը գործը գործի համար, այլ սերով արեցեք, որ օրը ինչ որ մի բանի հասնենք, կենտրոնանանք կոնկրետ այդ գործին, այդ նպատակով, որ մեր գործը ստացվի, եթե ինչ-որ թույլ մոտեցանք, ոչ մի բանը մենք չենք հասնի, պետք է ինչ-որ միջև վեճ գործը կատարվի, կիսատ չի կարելի թողնել, սերով լինենք, մեկս-մեկիս հանդեպ ցանկանում եմ ամենապարենը և ամենագեղեցիկը, որ ինչ-որ դուք ցանկանում եք ձեր օջախներում։ Հարգելի հեռուստատեսողներ, այսօրվա մեր հյուրը Վաղարշակ Շախպեկյանն էր, ձեզ համար տաղավարում աշխատեց Քրիստինե Հակոբյանը, ցտեսություն։